Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր անդրադառնալու եմ ձեր կողմից հնչեցված հարցի և խոսելու եմ երեխաների խոսքի զարգացման մասին։ Նախ նշեմ, որ բոլոր երեխաները միաժամանակ չեն սկսում խոսել, և յուրաքանչյուր երեխայի դեպքում խոսքի զարգացումը խիստ անհատական է։ Այս տեսանկյունից երեխաներին խիստ համեմատության մեջ վերցնելը ճիշտ չէ։ Այնուամենայնիվ կան որոշակի օրինաչափություններ, որոնք բնորոշ են երեխաների մեծ մասին։ Այսպես օրինակ, երեխաները հիմնականում առաջին բառերը սկսում են արտաբերել 8-ից 18 ամսականի շրջանում։ Դրան նախորդում է միավանք արտահայտությունների, բացականչությունների արտաբերումը. «Մա», «մի», «բա», «բու», «բա», «պա» և այլն, որից հետո արդեն գալիս է բար։ Սակայն մենք կարող ենք հանդիպել 1.5 տարեկան երեխայի, ով չի խոսում, ոչ մի բար չի ասում։ Սիրելի ծնողներ, եթե ձեր բալիկը 1.5 տարեկան է կամ 1 տարեկան 7 ամսական է և բար չի արտաբերում, սա դեռևս անհանգստանալու առիթ չէ։ 2-3 տարեկան երեխաները հիմնականում բավականին բառապաշար են ունենում։ Բայց քանի որ խոսքի զարգացման արագությունը յուրաքանչյուր երեխայի դեպքում անհատական է, հետևաբար մենք կարող ենք հանդիպել նաև 3-3.5 տարեկան երեխայի, ով դեռևս չի խոսում կամ բառերը, խոսքը խիստ կծկտուր են։ Այս դեպքում, սիրելի ծնողներ, եթե ձեր բալիկը 3.5 տարեկան է և ընդհանրապես ոչ մի բառ չի ասում, արդեն դուք անհանգստանալու պատճառ ունեք և լավ կլինի, որ դիմեք համապատասխան մասնագետի։ Եթե երեխան չունի ոչ մի առանձնահատուկ կարիք և երեխայի զարգացումը համապատասխանում է իր տարիքային նորմերին, ապա մասնագետի հետ որոշակի աշխատանքի արդյունքում երեխայի խոսքը կարող է այնքան արագ զարգանալ, որ 5-6 տարեկանում հավասարվի մյուս երեխաների։ 4-5 տարեկանում երեխայի խոսքը բավականին հստակ է, բավականին մեծ բառապաշար, սակայն կարող են պահպանվել այս շրջանում որոշակի հնչյունային խանգարումներ, որը մասնագիտական միջամտության արդյունքում բավականին հեշտ կարող է հաղթահարվել։ Անգամ լինում են դեպքեր, երբ մասնագիտական միջամտության չի հասնում, տարիքի հետ երեխայի խոսքը շտկվում է, հնչյունային խանգարումը ինքն իրեն շտկվում է։ Տնային պայմաններում երեխաների խոսքի զարգացման համար լավագույն միջոցը երեխայի հետ շատ խոսելն է։ Ընդ որում, խոսքային հաղորդակցումը պիտի լինի առավել հաճախ երկկողմանի։ Այսինքն, երեխան միայն լսողի դերում չպետք է լինի, նա ինքը պիտի ակտիվ հաղորդակցման մաս կազմի։ Այսինքն, շատ կարևոր է առարկաների զանազանումը ըստ անվանումների։ Եթե մենք երեխայից որևէ բան ենք ուզում, կամ մենք ինքներս տալիս ենք երեխային, ապա անպայման պետք է ասենք այդ առարկայի անվանումը, հատկապես երբ երեխայի խոսքը հապաղում է։ Լավ կլինի, որ երեխան ինքը այդ բառը, առարկայի անվանումը դուրս բերի, արտաբերի։ Սա նպաստում է երեխայի խոսքի ավելի արագ զարգացման։ Երեխային ցանկացած նոր բառ սովորեցնելիս, հատկապես երբ խոսքը հապաղում է, պետք է նոր բառը կրկնենք մի քանի անգամ և երեխայից նույնպես ստանանք այդ նոր բառը։ Երբ երեխան արտաբերում է նոր բառը, մենք պետք է նրան ոգևորենք, ուրախանանք, ցույց տանք մեր դրական էմոցիան, ծափահարենք, գրկախառնվենք և այլն։ Երբ այդպիսի պատասխան ռեակցիա է ստանում երեխան մեր կողմից, նա ցանկանում է էլի կրկնել բառը, որպեսզի էլի մեր այդ դրական վերաբերմունքին արժանանա։ Ինչը նպաստում է երեխայի խոսքի զարգացմանը։ Երեխան ասում է բառը, ստանում է իր դրական պատասխան ռեակցիան, ինքը ուրախանում է, մենք ուրախանում ենք, խոսքը զարգանում է։ Երեխան ամեն ձևով կրկնակում է ծնողներին, նաև խոսքով։ Հետևաբար երեխաների հետ պետք է խոսել հանգիստ, պարզ, իրենց մատչելի, հասկանալի ձևով, իհարկե որոշակի ինտերվալով զարգացնելով երեխայի բառապաշարը, սովորեցնելով նրան նոր բառեր։ Հավասար պայմաններում, սիրելի ծնողներ, երեխայի հետ ակտիվ խոսքային հաղորդակցման մեջ գտնվող ծնողների երեխաները ավելի շուտ և ավելի արագ են սկսում խոսել։
Այսինքն խոսքի զարգացումը ավելի արագ տեմպերով է տեղի ունենում, քան պասիվ խոսքային հաղորդակցման պայմաններում երեխաների խոսքի զարգացումը։ Հատկապես, երբ երեխայի խոսքը ուշանում է, միշտ ապեք հասկանալ երեխայի ոչ խոսքային ժեստերի լեզուն։ Այսինքն, երբ երեխան մեզ բարերով չի բացատրում, թե ինքը ինչ է ուզում, ժեստերի միջոցով է հասկանում իր ուզածը, եւ մենք շատ հեշտ, շատ արագ հասկանում ենք, բավարարում ենք իր պահանջմունքը, ուզում տալիս ենք իր ուզածը, երեխան այլևս կարիք չի ունենում իրեն նեղություն տալու, չակերտավոր եւ խոսելու։ Իսկ եթե մենք չենք հասկանում երեխայի ոչ վերբալ խոսքը, ժեստերի լեզուն, նա ասում է մենք չենք հասկանում, ստիպված է լինում, որպեսզի իր պահանջմունքը բավարարվի, խոսքի միջոցով մեզ բացատրել։ Արդյունքում երեխան իրեն տանջում է, բառը գտնում է, դուրս է բերում եւ երեխայի խոսքը սկսում է զարգանալ։ Այս չակերտավոր տանջանքը, սիրելի ծնողներ, հավատացնում եմ ձեզ, երեխային օգնում է եւ ընդհանրապես չի վնասում։ Մի կարևոր հանգամանք եւս, սիրելի ծնողներ, երբ երեխայի խոսքը զարգացման փուլում է, միշտ ապեք երեխայի սխալները անմիջապես ուղղել։ Ենթադրենք երեխան ինչ-որ մի բառ է ասում, որտեղ ունի հնչյունային սխալ, կամ միտք է շարադրում, որտեղ կա շահադասական սխալ, միշտ ապեք ուղղել երեխայի սխալները։ Եվ մի շարունակեք երեխայի միտքը բառը իր փոխարեն։ Թույլ տվեք, որպեսզի երեխան ինքը ավարտի իր միտքը, թեկուզ դանդաղ, մի քիչ երկար մտածելով, դա նույնպես երեխային պետք է խոսքի զարգացման համար։ Նա ինքը պիտի իր բառապաշարից պեղի, գտնի, բառը բերի, կամ հասկանա ինչպես է դասավորում իր նախադասությունը եւ արտաբերի։ Այս իրավիճակը ես համեմատում եմ այն իրադրության հետ, երբ մեծահասակներից որևէ մեկը ինչ-որ բան է ասում եւ նրան անընդհատ մյուսը ընդհատում է, սխալների ուղում է անում։ Հավատացնում եմ ձեզ, սիրելի ծնողներ, դուք ինքներդ նման պարագայում խոսելու ցանկություն չեք ունենա։ Նույնը նաև երեխաների դեպքում է։ Թույլ տվեք երեխան ավարտի իր միտքը, թեկուզ նաև որոշակի սխալներով, հետո դուք ինքներդ ճիշտ ձևով կրկնեք երեխայի ասածը, իբրև համաձայն եք իր հետ։ Այս պարագայում երեխան ավելի հանգիստ է եւ լսում եւ որսում է ձեր ասածը։ Երեխայի խոսքի զարգացումը կախված է նաև ընտանիքի բարոյահոգեբանական վիճակից, հա՞, ընտանիքում կան վախեր, տագնապի զգացողություն, թե ոչ, նաև հասակակիցների հետ հարաբերություններից։ Հատկապես, երբ երեխայի խոսքը ուշանում է, սիրելի ծնողներ, մեկ օր առաջ երեխայի համար ապահովեք հասակակիցների միջավայր։ Երեխայի խոսքի զարգացման խանգարումը կարող է լինել նաև լսողության խանգարման հետևանք։ Սա իհարկե չի նշանակում, որ եթե երեխայի լսողությունը հրաշալի է, խոսքը նույնպես պիտի լինի հրաշալի, կամ եթե երեխան չի խոսում, ուրեմն չի լսում։ Չէ, սիրելի ծնողներ, շատ են դեպքերը, երբ երեխայի լսողությունը հիանալի է, պարզապես խոսքը հապաղում է։ Ես պարզապես վերում եմ այն պատճառները, որոնք կարող են հիմք հանդիսանալ երեխայի խոսքի խանգարման համար։ Եթե երեխան որևէ հնչյուն չի արտաբերում, հնարավոր է, որ այդ հնչյունը նա չի լսում, կամ սխալ կերպով է արտաբերում, հնարավոր է, որ ինքը այդ հնչյունը սխալ է լսում։ Եվ մի քանի խորհուրդ, սիրելի ծնողներ, երեխայի խոսքի զարգացման հետ կապված ծամող մկանները։ Զարգացրեք երեխայի ծամող մկանները։ Ինչ է անհրաժեշտ դրա համար։ Նախ եւ առաջ ամենապարզագույն միջոցը, մեթոդը, երեխային պինդ կոշտ բաներ տվեք ծամելու, ուտելու։ Ծամոն տվեք ծամելու։ Ծամող մկանները, որքան զարգացած են, այնքան ավելի զարգանում է խոսքը։ Լեզվի մկանները շատ կարևոր են։ Լեզվի մկանները զարգացնելու համար լեզուն ճանփորդում է բերանի մեջ։ Մաքրում է վերին շուրթը, ներքին շուրթը։ Լեզվի մկանների զարգացումը շատ կարևոր է հնչյունների մաքրության համար։ Որքան լավ են զարգացած լեզվի մկանները, այնքան մաքուր են հնչյունները։ Հնչյունային խաղեր խաղացեք սիրելի ծնողներ երեխաների հետ։ Եթե ուզում եք երեխայից ստանալ եռավանք, բառ, նախ ստանում ենք այդ բառի առաջին վանկը,
Հնչյուններն ենք հստակեցնում, հետո ստանում ենք երկրորդ վանկը, հնչյուններն ենք հստակեցնում, երկու վանկը կապում ենք իրար, այնուհետև երրորդ վանկն ենք ստանում, հնչյունները հստակեցնում եւ այս երեքը կապում ենք իրար, որպեսզի ընթացքը լինի երեխայի համար ոչ դժվար եւ հաճելի, անգամ կարող ենք երկի տեսքով իրականացնել այս խաղը կամ ծիծաղելի կազմակերպել։ Այս տարբերակներում երեխաները ավելի հաճույքով են մասնակցում, իրենց համար առանձնակի դժվարություն չի ներկայացնում։ Այսօր այսքանը, սիրելի ծնողներ, սիրելի հետևորդ, հուսով եմ իմ նյութը ձեզ համար օգտակար կլինի, իսկ ես սպասում եմ ձեր նոր հարցադրումներին։ Լավ եղեք, միշտ հանդիպում։